Յունիսեֆի վերջին տվյալների համաձայն աշխարհում մոտ 132 միլիոն երեխա որբ է, որոնցից միայն 13 միլիոնն է, որ կորցրել է ծնողներին։ Ամեն օր աշխարհում 5760 երեխա է որբանում։ 2011 թվականին Հայաստանի 10 մանկատներում 1115 երեխա է բնակվել, որոնց 30%-ը եղել է 1-ից 6 տարեկան։ 2006-ից 2011 թվականներին մանկատներում ավելացել է հաշմանդամ երեխաների թիվը։ 2011-ին մանկատների ֆինանսական միջոցների 73%-ը կազմել են պետական բյուջեից հատկացումներ, իսկ ծախսերը կազմել են մոտ 2 միլիարդ 400 միլիոն դրամ, կամ 1 երեխայի հաշվով օրական մոտ 6000 դրամ։ Իդեպ, պետական մանկատներում 1 երեխայի հաշվով օրական ավելի շատ գումար է ծախսվում, քան մասնավորներում։ 2008 թվականի համեմատ Հայաստանում 2011-ին մոտ կրկնակի նվազել է երեխաների որդեգրումների թիվը, իսկ 2011 թվականին որդեգրման ենթակա երեխաների 45%-ը եղել է միայնակ մոր երեխա և ունեցել է միակ ծնողի համաձայնություն, կամ ունեցել է երկու ծնող և երկուսի համաձայնությունը որդեգրման համար։ Մենք ավելին ենք արժանի։